քաղաքացին պետք է իմանա, որ փաստորեն կուսակցությանն է ձայն տալիս, բայց նաև առաջին անգամ գրիչ չի օգտագործելու։ Ուզում եմ բոլոր քաղաքացիներին ասեմ, թող չխառնվեն նրանց, որ գրիչ չկա։ Գրիչով ոչինչ քվեաթերթիկի վրա չանել, դա քվեաթերթիկը միանգամից եմ ասում անվավերադարձնում։ Ամեն քվեաթերթիկի վրա գրված է լինելու մեծ սենց քաղաքական ուժի համարը, այդ քաղաքական ուժի անվանումը եւ այդ քաղաքական ուժի ցուցակի առաջին 3 համարների անունները, տեխնացուների անունները զուտ տեղեկատվական կարգով է դրված։ Իր նախընտրած քաղաքական ուժի քվեաթերթիկը դնում է ծրարի մեջ, քվեարկության ծրարել են իրեն տալու եւ դուրս է գալի քվեախցիկից, ծրարի անկյունը կտրված է լինելու եւ քվեաթերթիկի անկյունը այդ ծրարի անկյունից ցցված է լինելու։ Բնականաբար ամեն ինչ նենց է մտածված, որ այդ անկյունում որովհետեւ տեղեկություն չլինի եւ չերևա, թե որ ուժի քվեաթերթիկն է դա։ Գրանցելուց քաղաքացին քվեարկության կտրոնը ստանալու տալիս է, դրա դիմաց քվեաթերթիկի ցցված անկյունի վրա դրոշմա պիտակ է կպցվում, այդ դրոշման իշխոր փակցում է քվեաթերթիկի վրա, այդ քվեաթերթիկը դա արդեն դառնում է վավեր։ Կայուն քաղաքական մեծամասնության համար քանի տոկոս է անհրաժեշտ։ Կուսակցությունը, որպեսզի հայտնվի ազգային ժողովում, պետք է հավաքի քվեների առնվազն 5%-ը, դաշինքը առնվազն 7%-ը։ Եթե ինչ-որ մի ուժ հավաքեց 50%-ից ավել, արդեն պարզ է, այդ ուժը հաղթել է, այդ ուժը ձևավորում է գործադիր իշխանություն, ամեն ինչ պարզ հասկանալի է։ Եթե որևիցե ուժ չի հավաքում 50% մանդատները, կենտրոնական դրական հանձնաժողովը տալիս է 6 օր, որպեսզի 6 օրվա մեջ փորձեն կոալիցիաներ ձևավորեն և ներկայացնեն վարչապետի իրենց տեխնացույցին։ Ընդ որում այդ կոալիցիան կարող է մասնակցել միայն 3 քաղաքական ուժ, ոչ ավել, քան 3 քաղաքական ուժ։ Մանդատների թիվը գումարային պետք է լինի 50%-ից ավելի։ Եվ եթե այդպիսի կոալիցիա ձևավորվում է և իրենք ներկայացում են իրենց վարչապետի տեխնացույցի անունը կենտրոնական դրական հանձնաժողով, process-ը ավարտված է, կոալիցիան ձևավորված է և արդեն սպասում են, որ ազգային ժողովը ձևավորվի և վարչապետ ընտրի։ Եթե այդպիսի կոալիցիա չի ձևավորվում, ապա գնում են ընտրությունների երկրորդ փուլին։ Երկրորդ փուլին մասնակցելու են այն 2 քաղաքական ուժերը, որոնք ամենաշատ ձայն են հավաքել, եւ որ ուժը, որ ավելի շատ ձայն հավաքեց, այդ ուժին տրվելու է այնքան լրացուցիչ մանդատ ազգային ժողովում, որ այդ ուժը ունենա 54%։